Եթերում Սուրանկյունն է, որի նպատակը արդարության բացահայտումն է, որովհետև լավ է արդար գործից առա լինել, քան անարդարի տեր։ Ես Վահե Ղազարյանս եւ Սուրանկյան ստեղծագործական խումբը բարի ուշ երեկո ենք մաղթում ձեզ։ Երևանցիները շարունակում են բողոքել քաղաքի հակասանիտարական վիճակից։ Սոցիալական ցանցերում պարբերաբար հրապարակվում են լեփ-լեցուն աղբամաններով լուսանկարներ։ Նման իրավիճակ, եթե հիշողությունը չի դավաճանում, վերջին անգամ ստեղծվել էր անցած հուլիսին եւ խնդիրը հանգուցալուծելու համար մի քանի շաբաթ վանջվեց։ Քաղաքապետարանը սանիտեկին տուգանեց, սպառնաց, որ կխզի պայմանագիրը, խոստացավ խնդրին համապարփակ լուծում տալ, նոր մեքենաներ գնել եւ այդպես շարունակ։ 9 ամիս անց փաստորեն սայլը տեղի չի շարժվել, ու մայրաքաղաքը դեռևս աղբի տիրապետության ներքո է։ Չի կարելի միանշանակ պնդել, որ քաղաքապետարանը աղբանության խնդրով մտահոգ չէ։ Ոչ, բայց մենք սանիտեկին տուգանելով կամ բնակչությունից ներողություն խնդրելով համապարփակ լուծում չի լինի։ Այո, աղբահանող ընկերությունը շատ վատ վիճակում է։ Քաղաքապետարանը պնդում է, որ այն աղբահավաք տեխնիկայի բավարար քանակ չունի, որ մեքենաները մշտապես շարքից դուրս են գալիս, աղբամանները չեն թարմացվում։ Բայց այդ դեպքում կարելի է մի հարց. իսկ ուր են գնում աղբահանության դիմաց ամենամյա վճարումները։ Մեզ ազանգողներին հատկապես այդ հարցն է հուզում։ Ուզում են տեղեկանալ, հնարավոր է իրենք էլ ներողություն խնդրեն եւ չվճարեն աղբանության համար։ Խնդիրն իրոք սուր է, ու քանի որ շոկը սարերի հետևում չէ, ավելի կսրվի։ Աղբի կուտակումներն ու գարշահոտությունը կարող են հակասանիտարական անվերահսկելի իրավիճակ ստեղծել։ Ու քաղաքապետարանը պետք է արագ կողմնորոշվի։ Սանիտեկի հետ անխափան իրավահարաբերություններն են կարևոր, թե երևանցիների առողջությունը։ Քաղաքապետը վերջերս նշեց, որ եթե պայմանագիրը արագ խզվի, մեծ ստուգանքներ կվճարենք, հետևաբար պետք է ընթացակարգում խզենք։ Համաձայն եք, որ փոքրինչ զարմանալի է հնչում արագ խզել բարակապակցությունը։ Այն պարզ պատճառով, որ սանիտեկի վատ աշխատանքի մասին քաղաքապետարանը գրեթե 1 տարի բարձրաձայնում է, ոչ չի նախաձեռնում համապատասխան ընթացակարգը։ Ներկայացնում եմ Հերմինե Բաղդասարյանի հրատապ խնդիր ուշացող լուծում հետաքնությունը։ Սանիտեկ ընկերությունը արդեն որերորդ անգամ ապացուցում է, որ չի կարողանում պատշաճ իրականացնել աղբահանության աշխատանքները։ Աղբամանների գերբեռնվածության եւ քաղաքի սանիտարական վիճակի համար քաղաքապետարանը հայցում է բնակիչների ներողամտությունը, սակայն վիճակը դրանից առայժմ չի փոխվում։ Ու հայտնել չէ ի վերջո, երբ կունենանք նորմալ աղբահանություն եւ մաքուր մայրաքաղաք։ Քաղաքապետարանն այո, հայցում է բնակիչների ներողամտությունը, բայց մյուս կողմից պարտավորեցնում վճարել մի ծառայության դիմաց, ինչը որ փաստացի չի իրականացվել։ Բնականաբար որևէ մեկը չի ընդունի քաղաքացու աղբահանման գումարը վճարելու փոխարեն ասենք ներողություն խնդրելը։ Անահիտը դեռևս օգոստոսից փորձում է պաշտպանել իր իրավունքը, ասում է սկզբունքորեն չի վճարել այդ ամսվա աղբահանության գումարը, որովհետև ծառայություն չի մատուցվել, ինչը ապացուցում է նաև այն փաստը, որ սանիտեկին աշխատանքների թերացման համար քաղաքապետարանը տուգանել է։ Ես վճարեմ 800 դրամ այն բանի համար, որը որ չի կատարվել։ Երբ գնացել է վճարում կատարելու, պարզվել է, որ հնարավորություն չունի շրջանցել օգոստոսն ու վճարումները սկսել սեպտեմբերից։ Համակարգն է այդպեսին ասել են։ Չի վճարել ու ստացվում է ակամա դարձել է անբարեխիղճ քաղաքացի։ Ամիսներ անց աղբահանության պարտքի փաստով Շենգավիթ վարչական շրջանում հարուցվել է վարչական վարույթ։ Ինձ վարչական տուժ է եկել 6000 դրամ, ու ես չեմ պատրաստվում վճարել։ Անահիտն իհարկե պատրաստ է նույնիսկ դատարանում պաշտպանել իր իրավունքը, որովհետև չի պատրաստվում վճարել նաև ապրիլին չկատարվածի համար։ Նրա նման շատ քաղաքացիների դժգոհություններն իհարկե արդարացի են, բայց չվճարել կնշանակի աղբահանություն չի իրականացվի։ Քաղաքը խոզանոց ամնալու, որտեղ այսքան անհոգատար ու անտարբեր ծառայություններ մատուցողներ ունենք։ Այնպես որ չվճարելը դա տարբերակ չի։ Վճարեք, թղթաբանորեն ամրագրեք ձեր վճարները, ձեր կատարած ծախսերը։ Հետո մտակ դատարան, թե քաղաքապետարանի դեմ, թե հատկապես սանիտեկի, եւ այդ վճարները հատուցում պահանջեք։ Շրջում էինք մայրաքաղաքի տարբեր վարչական շրջաններում, ու այն ինչ արձանագրում էինք, դեժավյուի էր նման. ամենուր օրերով կուտակված աղբ, կոտրված աղբամաններ ու հակասանիտարական վիճակ։ Չնայած քաղաքապետարանը հայտարարում է, որ բանակցություններ է վարում սանիտեկի հետ, բայց կարելի է արձանագրել, որ դրանք ձախողված են։ Մենք իրենց տուգանել ենք մոտ 13 միլիոն դրամով այս պահին, եւ եթե աղբանությունը այսպես շարունակվի, պետք է նույնպես տուգանքներ լինեն։ Քաղաքապետարանը շահեկան դիրքում է, այո, շատ կեղտոտ խաղ է խաղում, ասեմ իմանաք, որովհետեւ ինքը սանիտեկին տուգանելով իր բյուջեն լցնում է տուգանքի գումարի տեսքով, բայց քաղաքացիները դրանից չեն շահում։ Իրանք շարունակում են վճարել
աղբանության համար եւ սան մաքրման համար երկու գործառույթա, բայց դրա դիմաց ծառայություններ չեն ստանում։ Փաստը ցույց է տալիս, որ մի քանի անգամ միլիոններով տուգանվելուց հետո նույնիսկ սանիտեկը խելքի չի գալիս, այսինքն տուգանելը դեռևս հարցի լուծում չէ։ Ու որքան էլ քաղաքապետարանը հորդորի կամ պարտավորեցնի սանիտեկին իրականացնել աշխատանքները, միևնույն է, ամռանը չեն կարողանա կանխել, հնարավոր համաճարակը, ասում է Դավիթ Խաժակյանը։ Ում համար որ զարմանալի եւ սկզբունքային, որ այդպես չպետք է լինի, պետք է պահանջի քաղաքապետից հրապարակել իր պատկերացրած լուծումը եւ մենք կտեսնենք, որ նա լուծում չունի։ Մենք միջև քրիտիկականը դեռ երկար ճանապարհ ունենք եւ հուսով ենք չենք հասնի այնտեղ, բայց այն վիճակը, որը ստեղծվել է, շատ օբյեկտիվ է եւ մենք հայտնվել ենք այս իրավիճակում։ Գնացինք սանիտեկ ընկերություն, հասկանալու ինչու են թերանում եւ ինչպես են պատկերացնում հետագա աշխատանքը։ Կկարողանան արդյոք ապահովել սանմաքրման ու աղբահանության ստանձնած պարտավորությունները։ Մտանք տարածք, սակայն մուտքից այն կողմ թույլ չտվեցին անցնել, ասելով, թե տնօրինությունից որևէ մեկը չկա հարցերին պատասխանելու համար։ Միայն սանիտեկի հեռախոսահամար փոխանցեցին, զանգահարեցինք, այստեղ էլ ասեցին հարցերը գրավոր ուղարկել, որպեսզի թարգմանվի եւ ուղարկվի տնօրինություն, այնուհետեւ կհասկանան պատասխանել թե ոչ։ Հարցերն ուղարկվեցին, բայց մնացին անպատասխան։ Եթե մեկ մեքենա, երկու մեքենա կամ երեք մեքենա այդ պահին այդ օրը փչանում է, քաղաքում կոնկրետ այդ վարչական շրջանում, որտեղ այդ մեքենան պետք է սպասարկի, կոնկրետ խնդրեմ է առաջանում։ Մեր այցից ու հեռախոսազրույցից հետո սանիտեկը հաղորդագրություն տարածեց, որտեղ քաղաքապետարանին հորդորում է լինել օբյեկտիվ եւ հրապարակել նաեւ այն նամակներն ու նախազգուշացումները, որոնք ընկերությունը նախորդ տարվանից հղել է պատկան մարմիններին, տեղեկացնելով խոչընդոտող խնդիրների մասին։ Ավելին, դեռևս հոկտեմբեր-նոեմբերին զգուշացրել է, որ դրանց լուծում չտալու դեպքում կկանգնենք աղբահանության ճգնաժամի առաջ, ինչը եւ տեսնում ենք։ Այդ ժամանակ արդեն տեսանելի էր, որ եղած ռեսուրսներով հնարավոր չէ եկող ամառը պատշաճ աղբանություն իրականացնել։ Խնդիրը նաև մենաշնորացումն է։ Շատ է խոսվել երկրորդ օպերատորի ներգրավման անհրաժեշտության մասին, սակայն այդ տարբերակը դեռևս իրատեսական չէ։ Իդեպ, այդ ընթացքում առաջարկներ եղել են, օրինակ, ամերիկյան մի ընկերություն պատրաստ էր 50 միլիոն եվրո ներդնելով Հայաստանում զբաղվել աղբի մշակմամբ, կառավարությունը ազատելով նոր աղբավայրի կառուցման համար միլիոնավոր գումարներից։ Ծրագիրը նույնիսկ փորձարկվեց Գառնիի աղբավայրում, որը մեկ ամսում վերածվեց մաքուր տարածքի։ Քանի դեռ աղբավայրը չի կարգավորվել, մենք անընդհատ ունենալու ենք վնասվող աղբանություն իրականացնող մեքենաներ։ Իրանք հատվածային լուծումներով փորձում են ինչ-որ փոքր խնդիրներ փակել, բայց չեն հասկանում, որ խնդիրը կուտակվում է։ Առաջարկ է եղել նաև աղբահանության համար ներգրավել Երևանի փողոցներին ու բակերին հարմար մեքենաներ, բայց ինչպես երևում է, հավանության չի արժանացել։ Ինչևէ, խնդրի լուծման նպատակով աղբահավաք 24 մեքենայի գնման համար, որը պետք է վարձակալությամբ տրամադրվեր սանիտեկին, քաղաքապետարանը փետրվարին մրցույթ է հայտարարել, բայց մեքենաները այդպես էլ չեն գնվել, որովհետև քաղաքապետարանը ներկայացրել է մեքենաների համար հստակ չափորոշիչներ, որոնք ըստ էության կարող էին համապատասխանել միայն մեկ ընկերության։ Եթե դու ակնհայտորեն ասում ես, ինձ պետք է կանաչ մեքենա, որի ակերը այսինչ շափի են, որի այսինչ մոդելի, այսինչ բանն է մեջը, մատորը, դու արդեն ակնհայտորեն բոլորին ասում ես, որ հենց այս մեքենան է շահելու։ Էլ մրցույթի իմաստը որն է, եթե դու արդեն կանխական մոտեցում ես ցուցաբերում։ Օրինակ, վեճի առարկայի դարձել այն, որ գնվող մեքենան պետք է ունենա 280-ից 300 ձիաուժ, մինչդեռ մրցույթի մասնակից մի ընկերություն առաջարկել է 270 ձիաուժով մեքենաներ, երաշխավորելով, որ դրանք բավարարում է պահանջվող չափանիշերին։ Որոնցից է, որ 10 ձիաուժը կարող է ազդել մեքենայի վրա։ Նման շատ կետերի հետ համաձայն չլինելով, կողմերից մեկը բողոքարկել է թե մրցույթի արդյունքները, թե մրցույթը։ Գնումների բողոքարկման խորհուրդն էլ հաստատել է, բայց քաղաքապետարանը փոխարենը շտկեր տեխնիկական բնութագրերը, մտել է դատարան, ապա ցուցելու, որ ներկայացված չափանիշերն օբյեկտիվ են։ Այն հարցերը, որոնք այսօր, որոնցով այսօր ծանրացված է քաղաքը, պահանջում են օպերացի ու արագ լուծումներ, իսկ նրանք այդ գործը դատարան տալով ակնհայտ է բոլորին, որ մի քանի ամիս, եթե ոչ տարիներ, գործը ձգելու են։ Եթե քաղաքապետարանը լսեր գնումների բողոքարկման խորհրդի հորդորը, որը իրավական պարտադիր պահանջ է, եւ փոխեր դատարան դիմելու փոխարեն, մենք հնարավոր է արդեն մոտ ժամանակներում ունենայինք ներկրված 24 աղբանություն իրականացնող մեքենա։ Ստացվում է պլան Ան չի աշխատել։ Ակնհայտ է, որ վիճակն ավելի է վատանալու, եթե չլինեն հրատապ լուծումներ։ Մենք խնդրում ենք կառավարությանը մի քանի մեքենայի
որոշ կանոնակությամբ ձեռք բերումը այս պահին, որպեսզի վիճակը շտկենք, միջև գան մնացած մեքենաները։ Կարելի է ենթադրել, որ խնդրի լուծումը արհեստականորեն ձգձգվում է, իսկ աղբն օրորի կուտակվում։ Արդյունքում տուժում է քաղաքացին, որը չունի նաև ընտրության հնարավորություն։ Իսկ թե քաղաքապետարանը կգնա սանիտեկի հետ պայմանագրի խզման, թե ոչ, առայժմ պարզ չէ։ Ասում են, գործընթացը պետք է արվի ճիշտ ընթացակարգով։ Հուսանք, որ սրանից հետո աշխատանքներն էլ ավելի չեն վատանա։ Էրմինե Բաղդասարյան, Զորաբ Քարամյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։ Ձվի շուկայում տարիներ շարունակ նույն վիճակներ. Դեֆիցիտ, այն լրացնելու համար ներմուծում և որպես հետևանք գնաճ։ Այս տարի պատկերը կարծես այլ է, բայց չլուծված մի շարք հարցեր դեռևս կան։ Հաշվի առնելով նախատոնական օրերին սպառման ծավալների ավելացումը, վաճառակետերում ձվի պահպանման պայմանների մակնշման հետ կապված հնարավոր խնդիրները բարձրաձայնելու նպատակով նախորդ շաբաթ սննդի անվտանգության տեսակական մարմնի մասնագետների հետ շրջայց կատարեցինք։ Ցավոք մի շարք խնդիրներ արձանագրվեցին, որոնց կարադառնանք քիչ անց, իսկ մինչ այդ։ Երկու ամիս առաջ վարչապետը հայտարարեց, թե ծրագրում են օրենսդրական փոփոխություններ, որոնց արդյունքում գյուղացիները կկարողանան տանը օղի թորել և օրինական վաճառել, այդ թվում խանութներում։ Այս նախաձեռնությունը ոչ միանշանակ ընդունվեց հասարակության կողմից, քանի որ ով ինչպես է վերահսկել ու ինչ չափորոշիչներով, անհասկանալի է։ Նման խնդիրներ կան նաև տնական ձևի հետ կապված։ Իրացման ցանցերում դրանց վաճառքն արգելվում է, քանի որ տնական ձուն չունի անվտանգությունը հաստատող փաստաթղթեր, մակնշում։ Այդուհանդերձ ազատորեն վաճառվում է, թվում սուպերմարկետներում։ Անցնող շաբաթ փորձեցինք ստուգել նաև տեղական արտադրողների արտադրանքի որակը։ Այդ նպատակով հավքիթները փորձաքննության հանձնեցինք ստանդարտ դիալոգ լաբորատորիա։ Արդյունքները, ինչպես նաև թեմայի այլ մանրամասներ, Սոնա Դանիելյանի հավը տեղյակ չէ ձվի որակից տեսանյութում։ Խանութներում և շուկաներում ամենաշատ սպառվող մթերքն անցնող շաբաթ ձուն էր, որը չնայած զատ գիտոնով պայմանավորված սպառման ծավալների աճին դեֆիցիտ և գնաճ չարձանագրեց։ Թռչնաբույսների միության նախագահի խոսքով ապահովվածության մասին նախորոք էին մտածել, ածան հավերի քանակն ապրիլի սկզբից ավելացնելով։ Բացի այդ էլ այս տարի անհավասար մրցակցության դեպքեր չեն արձանագրվել ներկրվող և տեղականի անվանտակ վաճառվող ձվի տեսքով։ Այն միաժամանակ հանդիսանում է նաև բարձր ռիսկային մթերք։ Չպետք է մոռանալ մի կարևոր խնդիր, որ սա ստացվում է բնականաբար թռչնաբուծարաններում և եթե տնտեսությունը անապահով է, և եթե կենթանիները վարակված են, օրինակ, սալմոնելոզով, բնականաբար այս ուրեմն միկրոօրգանիզմները փոխանցվում են նաև ձվին, և մարդը վատ ջերմամշակման ենթարկված ձվի միջոցով կարող է վարակվել։ Հասկանալու համար, թե ինչ որակի ձու են օգտագործում, անվտանգ է, թե ոչ, գնացինք 8 արտադրողի հիմնականում ամենաշատը սպառվող հակիտներ և տարանք ստանդարտ դիալոգ լաբորատորիա։ Արդյունքներն այս անգամ հուսադրող էին։ Փորձարկվել են մանրեաբանական ցուցանիշները և հակաբիոտիկները։ Երկու փորձաքննությունների արդյունքում էլ ոչ մի շեղում չի հայտնաբերվել։ Մանրեաբանական ցուցանիշներով փորձարկել ենք սալմոնելա ցուցանիշը, մաֆամը և աղիքային ծուպիկի խմբի մանրեները։ Ութերորդ նմուշը, որը Գնթունիկ ընկերության արտադրանքներ գնված անհաձեռներեց Արշակ Սահակյանին պատկանող այս խանութից հնարավոր չեղավ փորձաքննել, քանի որ վաճառողն անազնիվ ճանապարհով հնից արագ ազատվելու համար նույն տուփում ապրիլի 7-ի արտադրանքի հետ դրել էր նաև մարտի 31-ի հավքիթներ, իսկ լաբորատոր նմուշները պետք է լինեին նույն օրվա արտադրանք։ Այդ իսկ պատճառով փորձաքննվեց մնացած 7 նմուշը՝ արագ ծխնաֆաբրիկայի Էկո, աշտարակ ձու ընկերության բարի առավոտ կոչվող պատետավորված հավքիթ գիտները Արզնի, ԵԹՖ և Լուսակերտ ընկերությունների ստվարաթղթե փիչակներով վաճառվող արտադրանքները, ինչպես նաև տնական ձում ակնշված այս երկու նմուշները, որոնց պարագայում վաճառողները որևէ փաստաթուղթ չտրամադրեցին դրանց ծակման, արտադրման օրվա կամ անվտանգ լինելու մասին։ Ինձ ասում են, որ տնական է, եթե պետք է հետը թուղթ ունենա բժշկի, այդպեսի թուղթ դուք ունեք, հա, հասկացա։ Եթե դյուտան համար ես ուտանում արխայինը, ես ամեն օր ստեղ չեմ խաղում։ Իսկ որ օրվա է? Երեք վերելա, երկու օրվա հավաքածու։ Կարող ես տնականի հետ ինչ որ տենց բժշկի թուղթ բան, ինչ որ տենց բան լինի, չկա։ Կենթանական ծակում ունեցող հումքի և մթերքի իրացումը պետք է իրականացվի բացառապես համապատասխան անվտանգության փաստաթղթի հիման վրա։ Պարտադիր պետք է իրականացվի անասնաբուժական սանիտարական փորձաքննություն։ Տեսնելով շուկայում տիրող անվերահսկելի վիճակը, նամակով դիմեցինք ՍԱՏՄ ղեկավարին իրացման շղթայում նրանց հետ շրջայց կատարելու և վաճառվող ձվի պահման պայմանների մակնշման և ծախման խնդիրները բացահայտելու նպատակով։ Մեր նամակին հետևեց թշնամսի և ձվի շուկայում
անասնահամաճարակային մշտադիտարկում իրականացնելու կառույցի ղեկավարի հրամանը։ Սննդամթերքյան վտանգության տեսչական մարմնի տեսուչների հետ եղանք նույն վաճառակետերում, որտեղից նախորդ չափած գնել էինք հավքիթները։ Պետուրներով ապուր զուբերը, դեգրորդել ասեք սերտիֆիկատ, այս զվի համար սերտիֆիկատ վերցև, դրեք ձեր պրիլավըքի տակ։ Սառնանի վերևի հատվածում բնականաբար ջերմաստիճանը շատ ավելի բարձր է, ինչը բնականաբար գերբացական ազդեցություն է թողնում ձվի, որակի եւ անվտանգության վրա։ Միևնույն սպառողը, որ գնում է խանութի ձում, ինքը չի մտածում, որ խանութում է պրոցեսը կամ փչացել կամ դեպի այդ փչացման գնացել, ինքը մտածում է, որ արդեն արտադրությունից բաց է թողնում։ Հատկապես խնդրահարույց էր տնական ձվի վաճառքը, նախ դրանք իրացվում էին առանց համապատասխան փաստաթղթերի, հետո էլ արգելված վայրերում։ Մենք ճիշտ Մի քանի արտադրողի հավքիթների վաճառքը որոշ սուպերմարկետներում ևս սկսեցվեց։ Պիտակի վրա մատնշվել է տնական ձուն, ներկապային տեսնում ենք, որ նա չի համապատասխան։ Ուստի այս դեպքում մենք արձանագրում ենք մատնշման խախտում, այսինքն թերի մատնշվածը կարգադագիր կտրվի վաճառքից քանի իրացումը կկասեցվի։ Ըստ տեխնիկական կանոնակարգի չփաթեթավորված յուրաքանչյուր ձվի վրա պետք է նշվեն տեսակը եւ կարգը, արտադրողի անվանումը կամ ապրանքային նշանը, տեսակավորման ամսաթիվը եւ պիտանիության ժամկետը։ Եթե ՖԻ-ի այս հավքիթներն էլ վաճառքից հանվեցին սխալ մատնշման կամ սխալ ապրանքանունի պատճառով, որովհետեւ էքստրա նշանակում է դիետիկ ձու պիտանիության 7-օրյա ժամկետով, միջդեռ արտադրողն ապրանքը կոչելով էքստրա սահմանել է նաեւ սեղանի ձվին համապատասխան պահպանման ժամկետ, ինչ նստեյության անթույլատրելի է։ Դրա համար մենք այս պահին սա կկասեցնենք վաճառք, կտանք հանձնարարական, որպեսզի մագնշումը համապատասխանացնի։ Սննդային ձուն ըստ նորմատիվի լինում է երկու տեսակի՝ դիետիկ կամ էքստրա և սեղանի կամ առաջին կարգի։ Դիետիկը, որն ունի 7 օրվա պիտանիության ժամկետ, ավելի օգտակար է, քան առաջին կարգի ձուն, սակայն վաճառքի փուլում սպառողն ամենևին չի կարող տարբերակել դրանք իրարից։ Ավելի նույն դիետիկ ձուն 7 օր անց վերացում սեղանի ձվի պահպանելով նույն գինը, ինչ նստեյության անտրամաբանական է։ Եթե սրան էլ գումարենք, որ շատ հաճախ մագնշված ամսաթվին խախվելով սպառողն առաջին կարգի ձուն գնում է դիետիկի փոխարեն, պատկերն ավելի ամբողջական կդառնա։ Ամբողջ աշխարհը ի սկզբանե սահմանում է սննդի նպատակային օգտագործումը եւ արտադրողը ի սկզբանե տալիս է, թե ինքը արտադրում է դիետիկ, թե ոչ։ Երբ սպառողը կարդում է ձվի վրա մակնշված ամսաթիվը, առաջին բանը, որ անցնում է նրա մտքով, որ սա արտադրման ամսաթիվն է։ Միջդեռ պարզվում է, ձվի մակնշումն իրականացվում է տեսակավորման օրը։ Իսկ տեխնիկական կանոնակարգի համաձայն առաջին կարգիցում կարող է տեսակավորվել ընդհուպ 10 օրվա ընթացքում։ Նույն տնական ձվի օրինակով, եթե հավատանք մակնշմանը, այն դիետիկ է, քանի որ չի լրացել 7-օրյա ժամկետը, սակայն ՍԱՏՄ ենթակայության լաբորատորիայի փորձակնությունը պարզեց, որ գործ ունենք ոչ թե դիետիկ, այլ առաջին կարգի հավքիթի հետ։ Դիետիկ ձուն պետք է օդաթղթի բարձրությունը պետք է 4 մմ-ից ոչ ավել լինի, իսկ սեղանի ձվի դեպքում 7 մմ-ից ոչ ավելի, հիմա այս դեպքում 5 մմ-ը, այսինքն սեղանի ձվին համապատասխան առաջին կարգի ձվի։ Ավելին մասնագետներն անգամ կասկածելի են համարում այս ձվի տնական ծագումը։ Կարծում եմ, որ ինքը տնական ձու չի, որտեղ տնական ձվի դեպքում դեղնուց ավելի հավաք է,
ավելի դեղին է լինում։ Ինչ է ստացվում, տնականի կամ գյուղականի անվանտակ արտադրական ծակման ձու է վաճառվում, այն էլ մոտ 30%-ով թանկ, իսկ գուցե իրացնողներն իրենք էլ գիտեն այս մասին և դրա համար էլ թաքցնում են արտադրողին։ Հարցերի պատասխանները պետք է գտնեն թե սննդամթերքի անվտանգության, թե բարեխիղճ մրցակցության պաշտպանները։ Սոնա Դանիելյան, Վահան Գուլոյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանյուն։ Հեքիաթները, մասնավորապես հայկական ժողովրդական, ունենում են երջանիկ ավարտ։ Նման հեքիաթները իր 4 երեխաների համար կարդացել Գյումրիում ամուսնանալուց ի վեր տնակում ապրած Սիրանույշը։ Բայց այդտեղ թեկուս 1 օր ավելի մնալը դարձել էր անտանելի։ Հենց այդ կացանի սառնության և գորշության պատճառով են երեխաները անվերջ հիվանդացել։ Մի բան են երազել՝ մեծ, լուսավոր և տաք տուն ունենալ, ու այդ երազանքը միշտ ջերմացրել է Սիրանույշ և Արտյոմ Բարսեյան ամուսինների հոգին։ Սոցիալապես ծանր վիճակում ապրած ընտանիքը հարազատ երեխայի պես սիրելու փայփայել այդ երազանքը, երբևէ չհամարձակվելով պատկերացնել, որ այն իրականություն կդառնա, ինչպես երեխաների համար Սիրանույշի կարդացած հեքիաթներում։ Լավ, չչարաշահեմ ձեր համբերությունը և շտապ եմ տեղեկացնել, որ Vargs.am կազմակերպությունը Գյումրիի մուշ թաղամասում նրանց համար 3 սենյականոց լուսավոր ջերուցվող բնակարան է գնել։ Նորի մեծություն բարեգործության այս ակտը այնքան անսպասելի, անհավատալի և հուզիչ է եղել Սիրանույշի համար, որ շոշափել է տան պատերը, բացել փակել դռներն ու պատուհանները, համոզվելու, որ երազում չէ։ Իսկ երեխաները ուրախ վազվզել են սենյակներում, լավ չհասկանալով կատարվածը։ Ճաշասենյակը, 2 ննջարանն ու խոհանոցը ամբողջովին կահավորել են մեզ հետ գործակցող ընկերությունները։ Բացի այդ, որոշ հայաստանցիներ ու արտասահմանում ապրող մեր հայրենակիցներից ոմանք շուրջ 2 միլիոն դրամ են նվիրել արդեն երջանկացած ընտանիքին։ Այժմ Արմինե Սարգսյանի իրականություն դարձած երազանք տեսանյութը։ Բարերարների հետ ոգեշնչված շտապում էին Գյումրի։ Չնկատեցինք էլ ինչպես անցանք 130 կիլոմետր ճանապարհը, քանի որ արդեն տեղյակ էինք ինչպիսի ուրախության ականատեսնենք լինելու։ Տնակում ապրող Սիրանուշի ընտանիքին այսօր մեծ անակնկալ էր սպասվում։ Բարսեղյանները, որ 31 տարի տնակում են ապրել, այն էլ ծայրահեղ աղքատության մեջ, այսօր բնակարան են նվեր ստանալու։ Տան մասին տեղապես հույսեր չունեմ, որ կա որևիցե մի մարդ լինի, որ ինձ որևիցե օգնություն առաջարկի, որ բարերար լինի, որ ես տուն ունենամ։ Չեմ էլ մտածում, նույնիսկ երազումը չեմ մտածում, որ կա արդյոք նման մարդ։ Բարեգործի հեղինակը, որին Սիրանուշն այդքան սպասում էր, Vargs.am-ի տնօրինությունն է։ Այս կազմակերպությունում ընտանիքի ապրելակերպից ազդված որոշել էին Բարսեղյաններին հանել խավարից, լուսավոր կյանք պարգևել, նվիրելով 3 սենյականոց բնակարան մուշ թաղամասում։ Սիրանուշը և երեխաները այս աննախադեպ իրադարձության մասին դեռևս տեղյակ չէին։ Մեր մյուս բարերարների հետ շտապում էին կահավորել տունը և հետո միայն ընտանիքին հրավիրել մասնակցելու սեփական բնակարանամուտին։ Եվ այսպես, ննջարաններից մեկն ամբողջությամբ կահավորվեց շնորհիվ Մարկո Գրուպ հայրենական կահույք արտադրող և ներմուծող ընկերության։ Բերել էին յուրօրինակ երկտեղանոց մահճակալ, եղեցիկ զգեստապահարաններ, կամոդ և գրասեղան երեխաների համար։ Սյո, վերջացրեցինք ննջասենյակի կայուկն է Մարկո գրոպի կողմից, բարով այլեք։ Երեխաների համար մահճակալներ էր ուղարկել մի կազմակերպության ղեկավար, որը չցանկացավ ներկայանալ, իսկ ներքնակները նվիրել էր Եվրոպա ներքնակների մասնագիտացված խանութի տնօրինությունը։ Հյուրասենյակն էլ գեղեցիկ կահավորվեց շնորհիվ Եվրոֆուրնիտուր կահույքի արտադրամասի, որոնք բերել էին սեղան և փապկաթոռներ։ Բազմոց Գրուպ կահույքի խանութների ցանցի տնօրինությունն էլ մեծ ու գեղեցիկ բազմոցներ ուղարկել։ Եվրոբազա առևտրի կենտրոնի ղեկավարությունն էլ հոգացել էր հեռուստացույցի մասին։ Հերթը խոհանոցինն է, որը կահավորեց Արգավանդի Արգավան գրասենյակային կահույք սրահի տնօրինությունը։ Բերել էին սեղան, աթոռներ և գրասեղան։ Եվ այսպես բնակարանը պատրաստ է։ Մնում էր Սիրանուշին և երեխաներին ինչ-որ պատրվակով այստեղ բերել։ Դուրս եկան տնակից և մտքներով անգամ չէր անցնում, որ այս անգամ արդեն վերջնական։ Բնակարանում սրտադրոպ մեզ էր սպասում Vargs.am ընկերության գլխավոր տնօրեն Վարդան Հովսեփյանը, որպեսզի րոպե առաջ երջանկացնի ընտանիքին, հանձնելով տան բանալիները։ Համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Համեցեք։ Շատ լավ, դուք ո՞նց եք։ Ոգի շատ։ Գիտեք ուր եք եկել։ Չգիտեք։
Չէ, դուք էլ չգիտեք։ Դու էլ չգիտես, Պուճուր։ Ասես մի կնոջ տուն։ Մի կնոջ տուն։ Այո, եկել եք մի կնոջ տուն։ Իսկ այդ կնոջը ճանաչում եք։ Չեք ճանաչում։ Լավ։ Նախ ես ներկայանամ, ես Վարքսային վարկային կազմակերպության գլխավոր տնօրենն եմ։ Եվ տեսնում եք սա ինչ է։ Ես բանալին ես նվիրում եմ ձեզ, սա ձեր բնակարանն է։ Այսուհետ դուք բոլորդ ապրելու եք ես նոր բնակարանում։ Այո, խնդրեմ, վերցրեք, դու էիր, չէ, որ ասում է իր ընկերուհիդ մուշ թաղամասա տեղափոխվել, հիմա վսյո, դու էլ արդեն մուշում կապրես, ես ձեր ննջասենյակն է, դուք բոլորդ այստեղ կքնեք, այո, սա երեխաների համար, մահճակալներ են։ Հա, հա, ձեր ու ամուսնու մահճակալը չեք ուզում տեսնեք, սիրուշ, եկեք։ Իմ հոգիներս ավելի լավ մահճակալում կնեն։ Եկեք։ Համեցեք։ Սա էլ ձեր և ձեր ամուսնու ննջարանն է։ Եկեք, սա ձեր տորցիկն է։ Իմ աղջիկը այստեղ երազների տորներ։ Այ բոլորիցդ շնորհակալ եմ, ասված ձեր գործերին ազատությունն է։ Եվ իհարկե առաջին բանը, որ Սիրանուշը ցանկացավ անել, ամուսնուն Արտյոմին հրաշալի լուրը հայտնելն էր։ Արտյոմ, բարև ձեզ։ Իմ անունը Վարդան է, ես Վարքսային վարկային կազմակերպության տնօրենն եմ և հիմա Սիրանուշն է իմ կողքին կանգնած, ինքը ձեզ խոսք ունի ասելու, կլսեք երևի իրան, չէ։ Խոսեք Սիրանուշ։ Արդ, մենք երեք սենյականոց բնակարան ենք ստացել։ Հիմա ես է տեղ եմ ծտնովում։ Պատմի պապային դե դու ես։ Պապ, պապ, մենք ամոտը մեր սենյակն ունենք։ Ախ, կյանք էիք մեր մեր։ Չոն։ Չոն։ Լուր չես իրուշի, հանակ չես է, նե։ Չէ, երազս կադարվել է։ Չեմ կրնա հասկնա, ինգոք միչ միջակի մեջ եմ։ Հեկուս բանիս դուն արիք ու դունը տես ինչ սիրուն է, ինչ սիրուն սպանի ունինք, որ երազել ենք միշտ կամ տրոքս է, ենք աղմ ենք պես պետի տեսնինք, թե չտեսնինք, ենք ան սիրուն կաղնք է դրազոր։ Կիճանց ընտանիքի շնորհավորելու եկան մյուս բարերարները, բումբումիկի մուլթերոսների երկու պարի ուղեկցությամբ։ Բնակարան ունենալու մասին լուրն իմանալուն պես այստեղ էին շտապել Սիրանուշի ծնողները, զգացողություններն աննկարագրելի էին։ Սիրուշ, տես ով է եկել։ Սիրուշի, Սիրուշի մայրն է։ Բոլորիցս, շնորհակալ, դուք տվեք ամպյուրին, բոլորիցս։ Իմ աղբերն ես գրկեր տետրես չճղեն։ Հիմա կարոտ ունենք ձեր դոմի կերեխի կեսպան։ Ես
չեմ ուզել իր թափում, ուզում մեկից թողնամ։ Սիրանուշը եւ երեխաները դեռ չէին հասցրել կատարվածից ուշքի գալ, երբ ստացան մյուս նվերները։ Բարի Սամարացի ընկերության ներկայացուցիչը մսամթերքի զատ բերել էր տանտիրուհու երազած ջերոցը, անկողնային պարագաներ եւ խաղալիքներ տղաների համար։ Լուտիկ ընկերությունն ուղարկել էր պահածոների տեսականու մի ամբողջ տարվա պաշար, իսկ Smoo Group ընկերությունը միրգ ու բանջարեղեններ ուղարկել, օգնեց նաեւ գումարով։ Մելոգրան ու մակարոնեղեն արտադրող ընկերության տնօրինությունն էլ էր այստեղ։ Բերել էին իրենց արտադրանքի տեսականոց։ Սիրանու ջան, Մելոգրանու ընկերությունը իր հնարավորությունների սահմաններում փորձել է օգնություն ցուցաբերել ձեզ։ Այս ֆինանսական օգնությունը փոխանցում են ֆիրմայի անունից ձեզ։ Շնորհավորելու էր եկել նաև Sweet Dream ընկերության տնօրենը, նվիրելով իրենց արտադրած անուշեղենից եւ գումար։ Մեր բոլորիս ոդկը ձեր տանը խերով լինի, Աստծո ձեռքը ձեր ընտանիքի վրա անպակաս լինի։ 3D ընկերությունն իր արտադրանքից էր ուղարկել, որը երեխաները շատ են սիրում։ Աջակցեցին նաև ֆինանսապես։ Ընտանիքին օգնեց նաև Արզնիկատ ընկերության տնօրինությունը, բերել էին իրենց արտադրանքից եւ գումար։ Armec Trading հայ-էկվադորական ընկերությունն էլ մեկ արգ բանան եւ գումարեր ուղարկել։ Իսկ Sunfood ընկերությունը նվիրեց բուսական յուղերի սպրեդերի իր տեսականոց։ Lotus ընկերության տնօրինությունն էլ Սիրանուշին անհրաժեշտ տնտեսական ապրանքների, Yena-ի պարագաների իր տեսականոց էր բերել, օգնեց նաեւ գումարով։ Կյանքում ամենակարևոր ցանկությունը կատարվեց, որ ես չէի հավատում, որ պետք է բնակարան ունենամ, ու բարի մարդկանց շնորհիվ եւ բնակարան ունեցա եւ հույկ ունեցա։ Երեխաներին անչափ ուրախացրել էին Edit Print ընկերության ուղարկած գեղարվեստական գրքերը։ Ուկինիստ գրախանութների ցանցի տնօրինությունը նույնպես երեխաների համար ուսուցողական գրքեր եւ գրենական պիտույքներ էր ուղարկել։ Սյուզին էլ մի անանուն բարերարից բջջային հեռախոս նվեր ստացավ։ Զանգերը չէին դատարում, գումար էին առաջարկում, գումար էին փոխանցում, ես էլ անդադ բանկերով, այսպես ասած։ Ես ինձ մի տղա զանգեց, ճիշտ է, չներկայացավ, Բելգիայում էր ապրում։ Ինքը ճիշտ է, ինքն էլ խնդիրների մեջ էր ներկայացավ, որ չունի բնակարան, փաստաթղթեր, բայց համենայն դեպս ինքը մեծ օգնություն արեց, 850 եվրո ուղարկեց ինձ։ Բարսեղյաներին ֆինանսապես աջակցեցին նաև Երևան Սիթի սուպերմարկետների ցանցի տնօրինությունը, ցանցերի աշխարհ ընկերության ղեկավարությունը, Բելգիայից Արմենը, ռուսաստանաբնակ եւ ամերիկաբնակ հայ ընտանիքներ, Երևանից Սամվել Խաչատրյանը, Սպարտակը, Անդրանիկը, Ստեփանը, Ղևոնդը, Իրինան եւ շատ ուրիշներ Հայաստանից եւ այլ երկրներից։ Շնորհակալություն Լեգարա Բեռնափոխադրող, ինչպես նաև միկրոավտոբուս եւ ավտոբուսներ տրամադրող ընկերությանը բարերարների նվերները տեղ հասցնելու, իսկ Q-Taxi ընկերությանը մեր նկարահանող խմբին տեղափոխելու համար։ Շատ շնորհակալ եմ բոլոր բարի մարդկանց, անչափ փորից ուրախության արտոնքներ ապարգևեցին։ Ես իմ նկարներումս նկարել եմ երազած ստուդը, ու ես կյանքում չէի պատկերացնում, որ մեկ էլ տուն ունենանք, մեկ էլ ռադիոյի սենյակներ ունենանք, ու ես դժվար է նկարագրել, ինչ ջերմ զգացողություններով եւ հանգիստ խղճով ենք հեռանում Գյումրիից։ Այսօր բարի մարդիկ կարողացան մեկընդմիջ ջնջել ավերիջ երկրաշարժից անօթևան մնացած ընտանիքի դառը հիշողությունները։ Եվս մեկ տնակ պակասեց Գյումրիում։ Եվս մեկ ընտանիք ստացավ նոր լուսավոր ապագա ունենալու հնարավորություն։ Իսկ երեխաներն արդեն մեծ ոգևորությամբ կասեն. «Սա մեր տունն է»։ Բարով այլեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, ոչ, Արմինե Սարգսյան, Էմի Մանուկյան, Վահան Գուլոյան, Սուրանկյան։ Թողարկման երկրորդ հատվածում կներկայացնենք։ Արդյոք որոշ վնասվածքները տեղի են ունեցել առևանգումից առաջ, հորցականությունները գործնականում երկար են տևում։ Ցավոք սրտի դա ոչ միշտ է լինում։ Վթարի մասնակցի մեքենան դեռ ոստիկանության պահպանող հատուկ տարածքում է։ Բողոքային դոզափակված չի եղել։ Լուրջ խնդիրների առաջ կանգնել։ Ուրվագծելով չավարտված գործերի անցանկալի վիճակագրություն։ Դա արդեն լրիվ այլ հարցեր է։ Ղեկավարները այս փաստը չեն ժխտում։ Արտահոսք գոյություն ունի դեպի մասնավոր սեկտոր։ Քրեական պատասխանատվությունը փորձագետները չեն կրում։ Զուգահեռ ստանում ենք նոր քրեական գործեր։ Ավելի քան 5 միլիարդ դոլարի գյուղմթերք է արտահանել։ 200 դոլարը օդից վերցված գիներ։ Կարամ էս երկու ավտոմասով ուղի ու վեր։ Բավականին բարդ է մացածել ներկրողների հետ։ Պետքնել որևէ ինիցիատիվա չի ցուցաբերել։ Նպատակ Հայաստան ցեմենտի ներկրումը կանխելն է։ Քի արտահանումը մինուսով են անում։ Սկսել եմ ակսեսացնել ոչ թե նախկին հսկիչ գներով, այլ ինվոյսով։ Ինքան շատ է լցվել, որ չի վաճառվում։ Ինչն է ավելի կարևոր, աշխատատեղերը թե այժմ շինանյութը։ Մեկ այն քաղաքի վրա վճարում։ Լավ, բա որն է լուծումը։ 150 դրամ էլ ես վերեն ծախսանեմ, կբերեմ։ Կօգտվեն
անբարեխիչ տեղական արտադրողները։ Բիզնեսի մեջ էմոցիաներ պետք չան։ Հակառակ բիզնեսի կանոններին պիտի զարգանան Հայաստանում։ Հնարավորություն ունեն գինի չաստելու։ Հայաստանի Հանրապետության Փորձագիտական կենտրոն պետական ոչ առևտրային կազմակերպությունը գոյության 50 տարիներին փոքր լաբորատորիայից վերածվել է հզոր փորձագիտական կառույցի, որտեղ ներկայումս կատարվում են 15 տեսակի և 46 ենթատեսակի փորձակնություններ։ Այսօր Փորձագիտական կենտրոնը Հայաստանի Հանրապետությունում հանդիսանում է իր բնագավառի առաջատարը, ունի ժամանակակից տեխնիկական հագեցվածություն, համալրված է բազմափորձ գիտակ կադրերով և լուծում է դատաքննչական մարմինների կողմից առաջադրվող բազմաբնույթ խնդիրներ։ Սա արդարադատության նախարարության փորձագիտական կենտրոնի կայքեջի առաջաբանն է, համաձայնեք, բավականին հնչեղ։ Սակայն խնդիրն այն է, որ նշված բազմափորձ և գիտակ կադրերը աստիճանաբար լքում են կառույցը, ու մեր տեղեկություններով ցածր աշխատավարձի պատճառով։ Երբ փորձեցինք հետաքրքրվել, թե նոր է աշխատավարձը իջեցվել, աղբյուրը փոխանցեց, որ կոռուպցիան է վերացել։ Անշուշտ դեսկա հետաքրքրի է, թե ինչն է պատճառը, որը անդրադառնում են կառույցի գործունեությանը։ Բանն այն է, որ սա կարելի ասել բազմաֆունկցիոնալ կենտրոն է, իրականացնում է ոչ միայն կենսաբանական և թմրամիջոցների քրեագիտական կամ ապրանքագիտական, այլև ճանապարհատրանսպորտային պատահարների փորձաքննություն, իսկ դա նշանակում է, որ կենտրոնի հետ կարող են գործ ունենալ հազարավոր քաղաքացիներ։ Մարդիկ զանգահարել և դժգոհում են, որ մասնավորապես ապաների փորձաքննությունը ամիսներ ու նույնիսկ տարի է տևում, ու երբ հետաքրքրվում են, թե ինչու, ասում են, աշխատող չկա։ Նելի Հարությունյանը փորձել է ստանալ շատերին հուզող հարցերի պատասխանը և կներկայացնի անունով հզոր աշխատանքով թույլ տեսանյութը։ Առևանգումից հետո հայտնաբերված այս մեքենան փորձաքննությունների ազգային բյուրո ներկայացվել է այսօր։ Հետազոտության ընթացքում պետք է պարզվի, արդյոք որոշ վնասվածքները տեղի են ունեցել առևանգումից առաջ, թե հետո։ Աշխատանքի այդ մասը կավարտվի այսօր, իսկ ամբողջական եզրակացությունը ըստ մասնակիցների պատրաստ կլինի առնվազն 1 շաբաթվա ընթացքում։ Տվյալ դեպքում սա քրեական գործողություն է, մեքենան ուրեմն առևանգել են, այդ ընթացքում վնասվածքները առաջ եկել։ Փորձաքննության ժամկետները կարող է տևա 1 շաբաթ, կարող է 10 օր տևա, ու դա արդեն կապված է բարդությունն է։ Հնարավոր է եւ ավելի երկար։ Փորձաքննությունների եւ դրանց վերջնական եզրակացության համար օրենքով սահմանված ժամկետներ չկան ու չեն էլ կարող լինել, վստահեցնում են իրավասունները։ Սա նշանակում է, որ համարյա բոլոր փորձաքննությունները գործնականում երկար են տևում, ընդհանուր ամիսներ։ Փորձաքննության փուլն էլ ենթադրում է փորձաքննության կատարման ողջամի ժամկետ։ Ամենայն դեպս մեր կազմակերպության առաջնահերթությունը հա նաև որ հնարավորինս այս ժամկետում կարողանան կազմակերպել ցանկացած փորձաքննություն։ Սահմանված է ժամկետ նախաքննության իրականացման համար եւ մենք փորձում ենք հնարավորության սահմաններում առավելագույնս այնպես կազմակերպել մեր առօրյա աշխատանքը, որպեսզի անհիմն չձգձգվեն նախաքննության համար նախատեսված ժամկետները։ Սակայն ցավոք սրտի դա ոչ միշտ է լինում։ Անին հանդիպեցինք հիվանդանոցում։ 1.5 տարի առաջ ավտովթարի հետևանքով ստացած մարմնական վնասվածքի դիմաց փոխհատուցումը ստանալու համար ստիպված է եղել սպասել ամիսներ։ Տաքսի մեջ եմ եղել, տաքսին եմ բախվել ծառից։ Խնձորակի կոտրվածքը առաջացել, ես պարկել եմ հիվանդանոց, եթե բողոք չի լինում, այդ դեպքում ամեն ինչ հանգիստ անցնում է։ Բողոքը եղել, գործը փակված չի եղել, քննիչի որոշումը չի եղել։ Իսկ հիմա որ գործը փակված է, քննիչի որոշումը արդեն կա, կայացված ամեն ինչ։ Միանշանակ ձգձգման պատճառները փորձագիտական հիմնարկների կողմից տրվող եզրակացություններն են, որ ամիսներ են տևում։ Պրակտիկայի գործեր ունենք, որ տևում են նույնիսկ 1 տարի, 1 տարի անց։ 2.5 տարի առաջ տեղի ունեցած 1 այլ վթարի մասնակցի մեքենան դեռ ոստիկանության պահպանող հատուկ տարածքում է։ Փաստով քրեական գործի շրջանակում դեռ փորձակնություններ են իրականացվում։ Մտուժովը բողոքումա, քնչականում ասում եմ չեն կարողանա, դա բողոքումա, քանի դեպքում ինչը կապացնի արդեն ճիշտ սխալը ճանաչում։ Ոշում ցենց ասեմ, 2 տարի ձգվում է, արդեն չեն տալիս։ Դա արդեն է բանկով դրսած արդյո՞ք է, թե բանը էվակուացիա։ Գոնե ամսական ինֆեկցիոնից դրամատիկ ամսական է բանկից վճարը։ Էլի թող մնաց այս մոտը։ Քրեական գործերով ավտոմեքենաները ճանաչում են իրեղենապահպանություն և իբայն հանձնում ՀՀ ոստիկանության ճանապարհային ոստիկանությանը, մինչև քրեական գործով վերջնական որոշում ընդունելը։ 1 տարի, 2 տարի կոնկրետ ճանապարհատրանսպորտային պատահարների մասով նման ժամկետներ չեն կարող լինել։ Եթե գնի կրկնակի փորձակցություն։ Դա արդեն լրիվ այլ հարցեր են, այո։
Ըստ էության դա չի նշանակում, որ մի փորձակնությունը տևեց 1 կամ 2 տարի։ Մարդիկ ոչ միայն ստիպված են սпасել միայն քրեական գործնախակության ընթացքում եզրակացությանը, որպեսզի ավտոմեքենան հեստանալ, այլ նաև ստիպված են սпасել, քանի դեռ չկա դատական վերջնական ակտ։ Մեր մի զրուցակիցը մոտ 1 տարի առաջ իր մեքենայով վթարվել է իր պնդմամբ հանդիպակաց երթևեկող մեքենայի վարորդի մեղքով եւ լուրջ խնդիրների առաջ կանգնել։ Ուզում էր աբգոնի դուրս գար, հոդգիցը հատեց ու դուրս եկավ հանդիպակաց իմ վրա։ Ես աչքաշեցի, որ փախցնեմ, բայց չհասցրեցի արգելակեմ մտա խանութի մեջ, ու քանի որ այդ տարածքում ընդհանրապես ոչ մի կամերա չկար, իմ մեքենան ռեգիստրատոր չուներ, այդ մեքենայի ջարմենն էլ խանութի ծախ սրնել մնաց ին վրա։ Արդեն գործը հարուցվել, ավտոն տարանպլա շատ կա։ Կարենը սեփական օրինակով համոզվել է, որ եթե գործը հասնում է փորձակնության, մեքենայի մոտալուտ շահագործումից պետք է հույսը կտրել։ Փորձագետներից ներքին կարգով իմացա, որ մեքենան երկար մնալու, ասին ընդեր մի 6 ամիս ավտոյից ձեռք քաշի, մնալու պլաշատկում իրեղեն որպես ապացույց։ Երկարատև փորձակնությունները խնդիրներ են առաջացնում ոչ միայն մեքենատերերի, տուժածների, այլև նախաքննական մարմինների համար։ Ուրվագծելով չավարտված գործերի անցանկալի վիճակագրություն։ Դեռ ունենք քրեական գործեր, որոնցով դեռևս չենք ստացել եզրակացությունները, զուգահեռ ստանում ենք նոր քրեական գործեր։ Այդպես պատճառով թիվը արդեն ավելի մեծ է երևում, քան։ Իսկ եթե ժամանակին ստանանք եզրակացությունները, քրեական գործերը ժամանակին կամ կկարճվի, կամ կուղարկվի դատարան։ Փորձակնությունների երկարաձգում ըստ իրավասունների հասունացած խնդիր է, որն ունի օբյեկտիվ պատճառներ եւ իհարկե լուծման դժվարություններ։ Ոլորտի վիճակագրությունը փաստում է, որ անցյալ տարի շեշտակի աճել է հատկապես համալիր փորձակնությունների թիվը, որոնք սովորաբար ավելի ժամանակատար են։ 18 թվականի ընթացքում մենք ունեցել ենք 62% աճ նշանակվող փորձակնությունների։ Ամսական միջինում 40-ից 41-42 որոշում ենք ստանում։ Ծանրաբեռնվածությունից ելնելով որոշակի ձգձգումներ լինում են։ Մենակ ապա ոլորտում մոտավորապես 55-ից 60% տարբերություն կա ճանապարհատրանսպորտային պատառներով ապահանկերությունների կողմից նշանակված փորձակնությունների մասով, այսինքն ավելացման միտումներ։ Առաջին երամսյակի արդյունքների ամփոփումը մեզ հիմք է տալիս կանխատեսելու, որ նույն տենդենսը պահպանվում։ Պարբերաբար ավելացող փորձակնությունները մասնագետների աշխատանքը զգալի ծանրաբեռնել են գրեթե 2 անգամ։ Կառավարության 2006 թվականի համապատասխան որոշումով սահմանված է փորձագիտական աշխատանքի նորմատիվային ժամանակացած և 1 փորձակնության գնահատման չափանիշ։ Ճանապարհատրանսպորտային պատահարների գործերով սահմանված է կառավարության որոշումը, որ 1 փորձակնության ժամացածը ավտոտեխնիկական փորձակնության ժամացածը 30 ժամ է։ Ընդ որում դրա դիմացը վարձատրությունը 16800 դրամ ընդամենը։ Որպեսզի այդ մուտքերը չգոյանան, մեր գործող յուրաքանչյուր փորձագետ պետք է կատարի 2 անգամ ավելին փորձակնություն, որը ֆիզիկապես հնարավոր չէ։ Կա եւս մի խնդիր, որը համակարգում նոր է։ Նկատվում է անցյալ տարվանից, հատկապես 3-րդ երամցակից։ Խոսքը կադրերի արտահոսքի մասին է։ Փորձագիտական կազմակերպությունների ղեկավարները այս փաստը չեն շղթում։ Ցավոք սրտի պետք է փաստել, որ այսօր պետական կառույցում աշխատող դատական փորձագետների արտահոսք գոյություն ունի դեպի մասնավոր սեկտոր։ Ապա ոլորտում ավելի մասնավորում, սենց ասենք, ավելի եկամտաբեր պայմաններ են առաջարկվում, դրա համար որոշակի արտահոսք կա։ Պետական կառույցներում աշխատող փորձագետների աշխատավարձը տատանվում է 170-ից 190,000 դրամ ամսական աշխատավարձի մասին ախոսքը։ Մասնավոր սեկտորում առնվազն 2 անգամ ավելի բարձր աշխատանք, աշխատավարձ, անհամեմատ ավելի թեթև հեշտ պայմաններում, որովհետև մասնավոր սեկտորը հիմնականում զբաղվում է ապավոլորտի փորձակնություններով։ Փորձառու մասնագետների համար մասնավոր փորձագիտական կենտրոններում աշխատելը ոչ միայն ավելի եկամտաբեր է, այլ նաև պակաս պատասխանատու։ Քրեական գործեր այդ կենտրոններում որպես կանոն չեն փորձակննվում։ Քրեական պատասխանատվությունը փորձագետները չեն կրում ակնհայտ սխալ կամ կեղծ եզրակացության համար։ Պետական համակարգից փորձագետների արտահոսքն անկասկած նոր լարվածություն է առաջացրել կազմակերպությունների առանց այդ էլ ծանրաբեռնված աշխատանքու։ Մանավանդ որ հերացած փորձառու կադրերին անհնար է անմիջապես փոխարինել նորերով։ Վերապատրաստումները տևում են միջինում 1 տարի։ Մենք մի փորձագետ կորցնելուց հետո 6 ամիս որպես կանոն ամենաքիչը աշխատում ենք, որ ունենանք նոր փորձագետ, իսկ փորձակնություն նշանակողը չի սպասում։ Ծանրաբեռնվածությունը թեթևացնելու եւ առհասարակ փորձակնությունների ժամկետները կրճատելու 2 զուգահեռ ճանապարհ կա՝ տեխնիկական վերազինում եւ կադրերի համալրում։ Երկուսն էլ պետ բյուջեի համար են արդեն լուրջ ծանրաբեռնվածություն ենթադրում։ Հետո
ղեկավար մոտալուտ լուծում ակնկալելը իրատեսական չէ։ Իդեպ, ինչու են մասնավոր կենտրոններում աշխատելու ակնհայտ գրավիչ կողմերը փորձագետները նկատել միայն անցյալ տարվանից սկսած, պատասխան չկա։ Միայն դատողություններ կան, որ ինչ-ինչ գրավչություններ հավանաբար պակասել են պետական համակարգում։ Նելի Հարությունյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։ Զարգացած յուրաքանչյուր պետություն տնտեսական աճի փուլում կանգնում է երկընտրանքի առաջ, առաջնորդվել ազատ շուկայական հարաբերությունների կանոններով, թե պետական հովանավորչությամբ։ Խնդիրն այն է, որ ազատ շուկայական հարաբերությունների պայմաններում ավելի զարգացած հարևանը կարող է խժռել քո տնտեսությունը, չթողնելով տեղական արտադրության զարգացման որևէ հնարավորություն։ Հենց նման երկրների փորձն ուսումնասիրելով, ինչպես նաև հաշվի առնելով որոշ առանձնահատկություններ, կարելի է հետևություններ անել։ Անցնող շաբաթ Մամուլն ու Համացանցը ողողվեցին իրարամերժ կարծիքներով կապված ցեմենտի արտադրության հեռանկարի հետ։ Այն բանից հետո, երբ կառավարությունն առաջարկեց պետական տուրք սահմանել ներգրվող ցեմենտի, բայց ոչ հումքի վրա, Արարատ ցեմենտ գործարանի ավելի քան 1000 աշխատակից ստացան աշխատանքից ազատման ծանոթագրեր։ Բանն այն է, որ ըստ գործարանի ղեկավարության, եթե հումքի վրա տուրք չի սահմանվում, ցեմենտի արտադրությունը դառնում է ոչ շահավետ, քանի որ հարևան Իրանում էներգակիրների էժանության արդյունքում ցեմենտի գինը մոտ 5 անգամ ցածր է հեկականից։ Հիմա հարց. պահպանել տեղի արտադրությունը ի վնաս բնակչության, թե թույլ տալ ներկրումը ունենալ 1000-ից ավելի գործազուրկ, սակայն շինարարության աճ։ Ու քանի որ հարցի շուրջ քննարկումները մնացին զգացմունքային դաշտում զուրկ տնտեսագիտական բովանդակությունից, ներկայացվող տեսանյութով կփորձենք լրացնել բացը։ Ցեմենտի արտադրության շուրջ քննարկումներն ու քննադատությունները առիթ հանդիսացան, որպեսզի տեղական այլ արտադրողներ էլ բարձրացնեն իրենց խնդիրների մասին, չէ՞ որ ունենք ոլորտներ, որտեղ աշխատողների թիվը շատ ավելի մեծ է։ Եվ ուրեմն, ինչպես որոշել, որ ապրանքի ներկրումը խոչընդոտել։ Իսկ գուցե պետք է սահմաններն ամբողջությամբ փակել եւ փորձել ամեն ինչ արտադրել ինքնուրույն։ Փորձագետների կարծիքով սա սխալ մոտեցում է, եւ պետք է նախ ընտրել հեռանկարային ոլորտները ու պետական հովանավորչությունը հենց այդտեղ օգտագործել։ Խոսքն առաջին հերթին պարենային ապրանքներին է վերաբերում։ Տեղյակ եք, որ 2008 թվականի ռուս-վրացական պատերազմի ժամանակ Հայաստանում շաքարավազի սուր դեֆիցիտ էր առաջացել, որը իշխանությունները փորձել էին օպերատիվ լուծել Սևանի շաքարավազի գործարանի վերագործարկմամբ։ Բայց քանի որ ներկրված շաքարավազը ավելի էժան է եղել, որոշ ժամանակ անց գործարանը դադարեցրել է աշխատանքը։ Իսկ եթե Աստված մի արասը նոր շրջափակում լինի, ինչ ենք անելու։ Այս եւ այլ հարցերի պատասխանները Արմեն Աթելյանի, երբ տուժում է հաց վաստակողը, հետաքնությունում։ Ամիսներ առաջ անդրադարձել էինք Արմին Նազարյանի Իրանից Հայաստան ցեմենտի ներկրման անհաջող փորձին։ Մաքսայինում ցեմենտի համար հսկիչ գին էին նշել՝ 1 տոննան 200 դոլար, որից պետք է մաքս հաշվեին, ինչը բնականաբար գործարարին զայրացրել էր։ 200 դոլարը օդից վերցված գին էր, որին նպատակն ըստ Արմինի Հայաստան ցեմենտի ներկրումը կանխելն էր։ Ինվոյսային արժեքով մաքս ազատելու դեպքում պասկական ցեմենտը տեղականից շատ ավելի մատչելի էր դինելու։ Արմինը մաքսայինի որոշումը ողոքարկել է դատարանում։ Առայժմ դատական իստերը տարբեր պատճառաբանություններով ձգձգվում են։ Շաուր ազգային ժողովը այդ օրենքը ընդունեն բարձրան էթա։ Մենակ ես կարող եմ ես երկու ավտոն մասնազերկեմ ու վերջ, չեմ կարող ավտո բերեմ ու մենակ իմ խնդիրը իմ ավտոն չի, իմ ապրանք բերելը չի, խնդիրն էնա որ կանա սաղ աշխարհ, սաղ ժողովուրդը կարան ապրանք բերեն։ Արվինը խոսում է այն օրինակցի մասին, որը վերջերս արժանացել է կառավարության հավանությանը, իսկ հիմա թեժ քննարկումների առարկա է դարձել խորհրդարանում։ Դրանով 1 տոննա ներկրված ցեմենտի դիմաց սահմանվում է 22000 դրամ տուրք, որเปզի պաշտպանվի տեղական արտադրողը, մյուս կողմից տուրք չի կիրառվելու կլինկերի նկատմամբ։ Դա հումք է, որից ստանում են ցեմենտ։ Արդյունքում Արարատ ցեմենտի գործարանի ղեկավարությունն օրինակ հայտարարել է, որ այլևս ձեռնտու չի լինելու ցեմենտի արտադրության ամբողջական ցիկլը, եւ գործարանն ընդամենը աղացի ֆունկցիա է կատարելու դրան հաջորդող հետևանքներով։ Նկատի ունեն աշխատողների կրճատումը։ Դրանից հետո իհարկե սկսվեց բանավեճ։ Ինչն է ավելի կարևոր՝ աշխատատեղերը, թե այժմ շինանյութը։ Հնարավորություն ունեն գինի չացնելու։ Մարդիկ 45 դոլար, 46 դոլար, 47 դոլարով արտահանում են։ Քի արտահանումը մինուսով են անում։ Շինարարությունը զարգացավ, ամեն ինչը կզարգանա, բանվորը կաշխատի, քարի ցեխը կաշխատի, բլոկը կաշխատի, ցեմենտը կաշխատի, ալմատուրեն կաշխատի, կաբելը կաշխատի, ջրի տրուբեն կաշխատի, ամեն ինչն է աշխատելու։ Արվինն էլ է զբաղվում արտադրությամբ, մեքենաների եւ գյուղմետրերի սառնարաններ է արտադրում։ Պլանավորում է հիմնել ջրերի եւ պահպաղակի սառնարանների արտադրություն եւս, մրցակցելու են թուրքականի հետ։ Այդ արտադրություն, եթե ինքը պրոֆեսիոնալ ձևով մշակվի, ճիշտ տեխնոլոգիայով արվի,
կարանք մրցունակ ենք Թուրքիայի հետ, ոչ մի բան չունենք։ Մենք ծով չունենք տրանսպորտը մի քիչ թանկարացնելու, բայց հենց այսօր մարդիկ որ բերում են միջով Հայաստան, իրանք մի ֆորի մեջ տեղավորեն օրինակ եմար 100-ը սառնարան, ես մի ֆորով կբերեմ 500-ը սառնարանի մատերիալ։ Որպես արտադրող Արմինը դեմ է ներկրմաս սահմանապակումներին, տեղական արտադրողին պաշտպանելու այլ միջոցներ կան։ Մի բեր որ ես կանամ թանգնով ծախեմ։ Չէ, դու մրցակցություն պիտի ունես։ Գազը Իրան այժմ վաճարի, օրինակ եմ ասում, հարկերից ազատի, մեկ այն հարկի վրա վճարում։ Ցեմենտի ներկրմանն առնչվող քննարկումներն առիթ դարձան, որպեսզի այլ արտադրողներ էլ խոսեն իրենց խնդիրներից, օրինակ տեքստիլ արդյունաբերությունը, այստեղ էլ բավականին բարդ թեմացակցել ներկրողներ հետ։ Մենք երբևէ սուբսիդավորում չենք ստացել պետությունից եւ չենք էլ դիմել դրա համար, պետությունն էլ որևէ ինիցիատիվա չի ցուցաբերել։ Անին արդեն 7 տարի աշխատում է տրիկոտաժի արտադրության ոլորտում։ Հավաստում է, իրենց արտադրանքը որակով չի զիջում, դեռ մի բանը գերազանցում է թե չինական եւ թե թուրքական ապրանքներին։ Ուրիշ բան, որ գնային առումով դժվար է դրանց հետ մրցակցել։ Չեմ կարող ասել, որ ճիշտ կլինի, որ այ հակուս ներկրողների նկատմամբ հարկային բեռը ավելի ծանրացնեն։ Ես ասում եմ, որ ճիշտ կլինի, որ արտադրողների նկատմամբ այլ վերաբերմունք կիրառվի։ Ժամանակին եւ Թուրքիայի եւ Չինաստանի կառավարությունները նպատակաուղված քաղաքականություն են վարել տրիկոտաժի արտադրությունը զարգացնելու ուղղությամբ, արդյունքում աշխարհը ողողել են իրենց արտադրանքով։ Անհավասար է պայմանները արտադրողի եւ ներկրողի։ Մենք եւ վերավաճառող ընկերությունները գտնվում ենք հավասար պայմաններում, այսինքն նույն կարգով, նույն հարկային բեռով ներկրում ենք մենք արտադրողներս մեր հումքը եւ նույն կարգով, նույն հարկային բեռով ներկրում է վերավաճառողը։ Այստեղից բխում են տրիկոտաժի արտադրության զարգացման համար անհրաժեշտ քայլերը։ Հումքի ներկրման ժամանակ լինեին հարկային արտոնություններ, այսինքն հնարավորություն տրվեր, որպեսզի արտադրողները ներկրելիս հարկային բեռ չունենային իրենց ուսերին եւ հետագայում վաճառքի ժամանակ բնականաբար արդեն այդ հարկային բեռը վճարում ենք։ Տեղական արտադրող ներկրող մրցակցության մասին խոսել եւ չհիշել ջերմոցատերերին հնարավոր չէ։ Եկել է սեզոնը եւ ուրեմն մարտիկ նորից երկընտրանքի առաջ են։ Գնել տեղական թե ներկրված լոլիկ վարունգ։ Այս տարի վիճակն ավելի բարդ է, ասում են ֆերմերները։ Մաքսայինը ներկրվող գյուղմթերքը սկսել է մաքսազերծել ոչ թե նախկին հսկիչներով, այլ ինվոյսով, այսինքն ձեռքբերման արժեքով։ Ինքան շատ է լցվել, որ չի վաճառվում ուղակի։ Որտեղից։ Պարսկաստանից եւ Թուրքիայից։ Նորի կապնվեցի մեծածավ շուկա, ասեցի 750-800 դրամ։ Լոլիկը, տեսա։ Հա։ Դրսինը մեր վաճառվում է 800-850 դրամ, իսկ մեր Իվանի Վերքի ինքնարժեքի 50-70%-ը նայած ծմերվա, դա գազի գիննա։ Եթե ես ցանկություն ունեմ Պարսկաստանից 175 դրամով լոլիկը միջև սահմանի բերան, կբերեն ինձ համար, հետևից մի 150 դրամ էլ ես վերեն ծածկանեմ, կբերեմ։ Նշանակում է, ես արդեն պետք է մտածենք ոչ թե արտադրելու մասին, այդ նույն գումարը կարելի է ներդնել, առևտուր անել։ Լավ, բա ո՞րն է լուծումը։ Առաջարկները տարբեր են, ֆերմերների սրտով է ծայրահեղ միջոցը։ Ես որպես ֆերմեր ավելի շատ կողմնակից եմ, ոչ թե ինձ էժան վարկեր տան կամ սուբսիդավորեն պետության հաշվին, պետությունը նորից ընկնի կրակի մեջ։ Ես օրինակ շատ ուրախ կլեմ ներկրումը, եթե դադարեցնեն։ Բայց կա մտավախություն, որ Հսկիչ գների վերականգնման եւ թուրքական պասկական յուղմթերքի ինքնաժեքի արհեստական բացրացման արդյունքում կօգտվեն անբարեխիչ տեղական արտադրողները, կբացրացնեն արտադրանքի գները։ Արտադրողը առիթից չի օգտվի, որտեղ մենք այսօր արդեն ինքնաբավ ենք, մեր ջերմատնային քառակուսիներով արդեն տարեկան 100 հեկտարներով ավելանում է։ Ներկրման խոչընդոտը, սակայն, արդյունավետ չլինի, եթե դրան զուգահեռ չարդիականանա տեղական արտադրությունը։ Կարևոր է, որ նոր տեխնոլոգիաները օգտագործելով բերքատվությունը ավելացնեն մերոնք։ Նոր տեխնոլոգիաների համար մեզ պետք է 100%-ով վարկե։ Այդպես բաների հաշվումնային պետք է մենք կարողանանք մեր ինքնարժեքը իջացնենք, բերքատվությունը բարձրացնելով էլ ինքնարժեք քիչնի, որպեսզի հասկանանք, թե ինչ արդյունք կարող է ունենալ տեղական արտադրությունը եւ արտահանմանը միտված քաղաքականությունը, կարող ենք դիտարկել Իսրայելի օրինակը։ Այդ երկիրը շատ ավելի փոքր է, քան Հայաստանը, տարածքի 70%-ը անապատ է եւ ունի չնչին ջրային ռեսուրսներ, եւ չնայած այդ ամենին, նախորդ տարի ավելի քան 500 միլիարդ դոլարի գյուղմթերք է արտահանել։ Պատկերացնու՞մ եք։ Այսպես կարելի է ժամերով տարբեր արտադրողների հետ զրուցել։ Վստահ ենք, որ նրանց մեծամասնությունը եւս կողմ կլինի ներկրումը սահմանափակելուն, բայց հարց է առաջանում, որ ոլորտում է դա իսկապես անհրաժեշտ։ Մենք մի անգամ պետք է ժամանակ ծախսենք ու գնանք Բագրատաշանից մինչև Մեղրի, եւս մեկ անգամ գույքագրենք, թե մենք ինչ ներուժ ունենք։ Դրա մեջ մտնում աշխատուշ, ինչպիսի կրթական ցենզ ունենք, ինչպիսի հումք ունենք, ինչպիսի աշխարհական դիրք ունենք եւ ինչպիսի հնարավորություններ, այդ թվում նաեւ ԵԱՏՄ, ԵՄ, GSP+ եւ այլն, իսկ այդ ամբողջ
կոնտեքստում նայել եւ սեղանին դնել ասել այս ոլորտներում այս արտադրատեսակները արտադրելիս մենք մրցունակ ենք։ Հիմա տեղական արտադրության զարգացման շուրջ բանավեճերը մեծամասամբ աշխատատեղ ստեղծել պահելու տրամաբանության շրջանակում են։ Անկախ էմոցիոնալ հարցերից, որտեղ բիզնեսի մեջ էմոցիաներ պետք չեն, հա, անկախ էմոցիոնալ աշխատատեղերի, գուցե ճյուղեր կան, որ ընդհանրապես պետք չի մտածել իրենց ճյուղը զարգացնել եւ նմանատիպ աջակցության ծրագրեր անել։ Եթե նույնիսկ որոշվել է ինչ-որ ապրանքի ներկրման համար դուրս սահմանել, դա պիտի արվի ժամանակավոր, ժամկետի երկարաձգման իրավունքով, որպեսզի անբարեխիղճ ճարտարապետները չօգտվեն առիթից։ Շաքարավազի մասով էլ էր այդպես սահմանված, որ պետք է լիներ դուրք, ներմուծվող շաքարավազի պատրաստի արդեն, որը Ուկրաինայից էր ներմուծվում, հա, եւ բերել այնպիսի սահմանման այդ դուրքերը, որպեսզի մեր տեղական արտադրանքը իմաստ ունենար, որ մեզ Հայաստանում արտադրվի։ Դա ժամանակավոր է, այսինքն 6 ամսվա ժամկետով կառավարության հնարավորություններ են ձեռնում օրենքով, որ ինքը այդ ժամկետները հետաձգի թե ոչ։ Հակոբ Հավակյանը շաքարավազին պատահական չանդրադարձավ, կան տնտեսապես ոչ շահավետ արտադրություններ, որոնք հակառակ բիզնեսի կանոններին պիտի զարգանան Հայաստանում։ Խոսքը առաջին անհրաժեշտության պարենային ապրանքների մասին է։ Այո, ստեղ կա էմոցիա, դա պարենային անվտանգությունն է մեր երկրի։ Ու մենք նմանատիպ դեպք ունեցել ենք հենց այդ գործարանի մասով, երբ որ հարևան երկրում պատերազմ էր 2008 թվականին, եւ մենք հասկացանք, որ այդ գործարանի ներկայությունը մեր երկրում կարևոր է։ Չկա գործարանը հիմա չի սկսել աշխատել, որովհետեւ ստացվեց, որ իր աշխատելը եւ արտադրանքը մրցունակ չի ներմուծվածի հետ։ Բազը մի բան, անհրաժեշտ է հստակ հաշվարկներով ֆիքսել ոլորտները, որտեղ մենք աշխարհում կարող ենք լինել մրցունակ, եւ նախանշել դրա համար անհրաժեշտ ռեսուրսները։ Հակառակ դեպքում տեղական արտադրության զարգացման ուղված ապրանքների ներկրումը խոչընդոտող դուրքերն ու այլ գործիքներ կարճաժամկետ ազդեցություն են ունենալու եւ լինելու են ոչ արդյունավետ։ Արմեն Աթալյան, Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։ Կհանդիպենք դուջանց։ Երեխաներ են խաղալիս եղել այն հատվածում, ուր ծալապակասը մխրճվել է։ Չես վախեցե, չէ՞, դուխը տեղն է։ Լրիվ։ Եկած բժիշկները արսանագրել են հետիոտնի մահը։ Պարբրիսից արդեն երևում է, էլի։ Ամեն անգամ ստեղից անցնելով մտովի կյանքի անցած ուղին են անցկացնում։ Անընդհատ մահանում։ Չի կարող աստիճանի։ Ներսը ստակնու վրա է լինում, ամեն անգամ նայելով մեքենայի ներսը։ Իվանդանոս քաղաքացիական մեքենայով հասված երիտասարդներից մեկը մացավ։ Այդա նույնն է։ Էս այլի ալնա։ Սա պարզապես սպանություն չէ, այլ առանձնագի դաժանությամ սպանություն է։ Երբ ոստիկանության շտաբի պետը նախորդ թողարկմանը առանց կոնկրետ թվեր ներկայացնելու հայտարարեց, որ արձանագրվել է սպանությունների ամենացածր ցուցանիշը վերջին 40 տարում, զանգահարեցին տասնյակ քաղաքացիներ եւ այդ առնչությամբ տարակուսով հայտնեցին։ Չեն հասկանում, թե ինչպես է ստացվում, որ ամեն թողարկման սպանության 1-2 դեպք են ներկայացնում, մեծ իրավապահները հայտնում են, թե դրանց թիվը էականորեն նվազել է։ Չեմ կարող չհամաձայնել, ու մարդկանց մտահոգությունը փարատելու համար թերևս անհրաժեշտ է հստակ վիճակագրություն, այլապես տպավորություն է, որ շտաբի պետի հայտարարությունը բարի ցանկությունների շարքից է։ Ու ինչ կստանանք կոնկրետ տվյալներ, անդրադառնամ սպանության հերթական դեպքին, որի հիման վրա առանց շփազանցնելու կարելի է ֆիլմի սցենար գրել։ Անցած թողարկմանը խոսել ենք հանցագործների սանսարցակության մասին, ու Էշմիածնում տեղի ունեցածը մեկ անգամ ևս հաստատեց դա։ Իրավապահները ազանգից հետո Մաշտոցի փողոցի բնակարաններից մեկում հայտնաբերում են ոչ միայն դաժանորեն սպանված 81-ամյա տանտիրոջ դին, այլև շենքից ոչ հեռու գտնվող մահացածին պատկանող կոնյակի թալանված խանութը։ Պարզում են նաև, որ ավտոտնակից անհետացել է նրա Lexus-ը։ Իրավապահները քրեական գործ են հարուցում սպանություն զուգորդված ավազակությամբ հատկանիշերով։ Այնինչ տեղի ունենում ժամեր անց, ուղակի ցնցող է։ Մինչ օպերատիվ հետախուզական խմբեր են ստեղծվում հանցագործներին հայտնաբերելու ուղղությամբ, տեղեկատվություն է ստացվում, որ Դիլիջանի ոլորաններում Lexus-ը գլորվել զորը։ Սակայն դրա վրա եղել է տրանզիտ համարանիշ։ Իրավապահները նկատում են, որ դա կեղծ է, եւ կարճ ժամանակում պարզում են իրականը։ Հասկանում են, որ հենց այս մեքենան էին որոնում, ու վարորդին եւ ուղևորին տեղափոխում են հիվանդանոց։ Իսկ ով է եղել ղեկին։ Մեր տեղեկություններով 4 անգամ դատապարտված 29-ամյա Մարիե Տխաչատրյանը, որը տատին իբր տանում էր հարազատների մոտ, սակայն իրականում Բագրատաշենում պետք է հանդիպեր 48-ամյա Ղազար Մնացականյանին, որի հետ էլ իրականացրել է դաժան սպանությունն ու թալանը։ Վերջինին ձերբակալում են Բագրատաշենի անցագետում։ Ուրի չես կարող չհիշել 40 օր ասվածի մասին։ Անցած օրի քրեական քրոնիկոնը դժբախտ պատարներն ու ավտովթարները Գագիկ Շամչյանի Մկան խաղը մինչև թակարդն է տեսանյութում։
Ժողովուրդ ջան, ես եմ համաձայն Վահե Ղազարյանի հետ, որ իրավապաների սպանությունների վերաբերյալ վիճակագրությունը պետք է մեկ անգամ ևս նայվի, որովհետև չի կարող այնպես պատահել, որ 40 տարվա մեջ ունենանք սպանությունների ամենացածր ցուցանիշը։ Իդեպ, ինչպես նշվեց, կոնկրետ թիվ չի ներկայացվում։ Տեսանյութի վերջում կներկայացնենք սպանության երկու դեպք, իսկ հիմա փորձենք հասկանալ, թե ինչ է կատարվել մայրաքաղաքի Շահամիրյան փողոցում երեկոյան ժամը 21-ի սահմաններում։ Դա այն ժամն է, երբ սովորաբար ընտանիքի բոլոր անդամները տանն են լինում, ու պատկերացրեք, այս ընտանիքն էլ մեծից փոքր տանն է եղել, երբ Kia Magnis-ի մեքենան մխրճվել է տան մեջ։ Մեր խշտ մարդու տունը վիրավոր կա, որտեղ այրան հետքեր կա մեջը։ Չի տունը։ Աճու աճ։ Սողավիրելա։ Տեսակ չէ, մխրճվել բառը պատահական չօգտագործեցի։ Հարվածն այնքան ուժգին է եղել, որ մեքենայի ներսում աջ ու ձախ այրան հետքեր էին։ Իսկ հիմա գտնվում ենք տան ներսում։ Ինչպես տեսնում ենք, տանը զգալի վնաս է հասցվել, բայց դա ոչինչ չի համեմատ նրա, թե ինչ կարող էր պատահել, եթե Աստծո ձեռքը այս տան բնակիչների վրա չլիներ։ Պատկերացրեք, երեխաներ են խաղալիս եղել այն հատվածում, ուր ծալապակասը մխրճվել է։ Այ դրա համար եմ ասում, որ Աստծո ձեռքն է եղել։ Տեսնում եք, թե շտաբօգնության բրիգադը ինչպես է բուժողություն ցուցաբերում տան երեխաներին ու քիչ անց նրանց արդեն կտեղափոխեն հիվանդանոց։ Ոչի վախեցի։ Դա ի՞նչ կլինի, որ մարդը տունը նստի։ Ո՞ւ մեծերը կվախեն, բայց մեր երեխեքը չի վախենում։ Չես վախեցի, չէ՞, դու խտերն ա։ Լրի, բա ինքը դուխով ենք։ Չես վախեցի, չէ՞։ Աբրես։ Ոյ։ Հм, պատկեր։ Իս կարգ չկա հիվանդանոց տանը։ Կա, այս հիվանդանոց։ Ընդ որում միայն այս բրիգադը բավարար չեղավ տեղափոխելու բոլոր վիրավորներին, հասավ նաև երկրորդ խումբը ու ևս 3 հոգու տեղափոխեց։ Մի խոսքով, տան գրեթե բոլոր անդամները տեղափոխվեցին հիվանդանոց։ Հասել էր նաև Շենգավիթի թաղապետը, ով թաղապետարանի համապատասխան բաժինների աշխատակիցներին խոստացավ, որ հնարավորի սահմաններում սատար են կանգնելու տուժած բնակիչներին։ Իսկ հիմա կատարվածի թերևս ամենակարևոր պահը՝ Կիայի վարորդ 37-ամյա Վահե Մարտիրոսյանին տեղում ենթարկելով ստապության փորձականության պարզեցին, որ նրա մոտ առկա է խմացության ամենաբարձր աստիճանը։ Հիմա ես չեմ, դուք եք, ոնց բնութագրենք սրա արարքը, ինչպես չասենք, տոայ խելոք, եթե խմել չգիտես, ինչու ես նստում ղեկին, կամ լավ, քո վրա թքած ունես, ինչու ես վնաս տալիս անմեղ մարդկանց, այս երեխեքի աչքերի մեջ ոնց ես նայելու։ Մի խոսքով, ճիշտ է այնը, որ սրան նմաններին պետք է հանրային պարսավանքի ենթարկել, այն հույսով, որ հաջորդ անգամ խելքը գլուխը կհավաքի։ Ես լրիվ դեֆորմացվել եմ։ Ես էլ եմ լրիվ պետք է քանդվի պատո, բանով կապիտալ սարկվի, որտեղ ես էլ եմ ոչ պիտանի։ Ճապոցեն դսել ուժեր, ճրոցից հասկացա, որ հեսա երևի տուն կմտնի, հասցրել եմ դրալակի վրայից երեխեքին վերցնեմ, վիդիմա այս ումի վրայ այնք հեկե, որտեղ այստեղ գարդիրոբն է, այսպես թեքություն կա, վիդիմա ինչ-որ մի բան պահել է, բայց մեծ տղաս իրանց հողերի մեջից է հանել ձեռքերը, որ տեսնի կտեսնի, հողերի մեջից հանել է 4-ին էլ։ Վերջ, եթե այս դեպքում բախտը ժպտացել էր ընտանիքի անդամներին, մյուս դեպքերում արդյունքները ողբերգական էին։ Այս Սարալանջի նորակառույց ճանապարհից դեպի Փափազյան փողոց տանող հատվածը նես մուխանաթ է, որ չեք պատկերացնի։ Ամեն անգամ տեղով անցնելիս ու դիտելով, թե ինչ արագություն են բացում մեքենաները, միշտ մտածում եմ, որ դժբախտ պատահարների վայր է ու փաստորեն չեմ սխալվում։ Քանի վթար ենք այստեղից ներկայացրել, սակայն այս անգամ ոչ թե վթար էր, այլ վրայերթ։ Մի բան, որ պիտի չլիներ, եթե հետյոտը պահպաներ երթևեկության կանոնները։ Էնյան, թող լրիվ ծածկվի։ Все.
Ford-ի դիմապակին տեսնելով կպատկերացնեք, թե ինչ կարգի հարված է եղել։ Պարզ երևում է, որ վարորդը չի նկատել հետիոտնին, ով փորձել է ճանապարհը կտրի չթույլատրված հատվածով։ Չգիտեմ, սա այն դեպքն է, երբ երկուստեք են մեղավոր հետիոտը, քանի որ սխալ տեղով է ճանապարհն անցնելիս եղել, և վարորդը, որը երեկոյան ժամին պարտավոր էր կրկնապատկել զգոնությունը, չնայած այս լուսավորության պայմաններում ինչ զգոնություն ուղղակի պիտի տեսներ։ Իրա բանալին կլինի էլի այդ մարդը։ Ստամի 50 անց կլինի, 55։ Ղեկին եղել է 46-ամյա Արսեն Հակոբյանը, որը փախստի չի դիմել։ Ազանգել է 103, սակայն եկած բժիշկները արձանագրել են հետիոտնի մահը։ Այնուհետև վարորդը ազանգել է ճանապարհային ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն, ինչպես նախորդ, այս դեպքում ևս վարորդին ենթարկեցին ստապության փորձակնության ու պարզվեց, որ նա մեքենան վարել է ստապ։ Չգիտեմ, իհարկե, վարորդի համար չփախչելը, օգնություն ցույց տալու փորձը, ազանգելը ոստիկանություն ու շտաբօգնություն դատարանը կհամարի մեղմացուցիչ հանգամանք, բայց կարևորը, որ մահացածի 71-ամյա Վիկտոր Արզմանյանի հարազատները ներեն։ Հուսանք։ Պարբրիսից արդեն երևում է, էլի։ Այս էլ մահվան ելքով մյուս վրա երթը։ Ճիշտ է, էլի ժողովրդական ասացվածքը, փորձանքը մենակ չի գալիս։ Ոնց կլիներ, երկու շաբաթ չենք ներկայացրել մահվան ելքով պատահարներ, բայց վարորդները արխային չընկնեին։ Սա էլ արդեն զեյթունում ենք Ռուբինյանց փողոցի 22 շենքի դիմաց, որտեղ առավոտյան ժամը 9:30-ի սահմաններում արձանագրվել է վրա երթի հերթական դեպքը։ Ինչու եմ նշում հերթական, քանի որ ինչպես քիչ անց պիտի պարզվեր, այստեղ վթարներն ու վրա երթերը անպակաս են, ու այդ մասին Երանդուն ձևով պատկան մարմինների ականջին էր փորձում հասցնել բնակիչներից մեկը։ Ճիշտ է ասում, անընդհատ է մալ, անընդհատ մալ, անընդհատ մալնում։ Են բանն էլ ստեղ, ոտերը կտրվավ են խեղճի։ Պատկերացրեք, ինչ էր կատարվում։ Ճիշտ էին խեղճ բնակիչները, որոնք ամեն անգամ ստեղից անցնելով մտովի կյանքի անցած ուղին են անցկացնում ու պատրաստվում ներկայանալ Բարսյալին։ Ասենք, ինչ մի դժվար բան է ստեղ արհեստական խոչընդոտ դնելը, բացարձակ ոչ լուրջ ծախսի հետ է կապված, ոչ էլ ժամանակի, չնայած դրանք լրիվ հեշտ բաներ են համեմատած մարդու կյանքի հետ, ու եթե ժամանակին պատկան կառույցները ականջալուր եղած լինեին բնակիչների բողոքներին, այս դեպքն էլ տեղի չէր ունենա։ Ինչ հարված եղե, որ կոշիկը Միես Opel-ին նայեք, ասենք ինչ արագություն պիտի ունենա այս պիտիկուլին, որ մահվան ելքով վրա երթ կատարի, որ ասես խմածա եղել, չէ, փորձականությունը ցույց տվեց, որ ստապա, այսինքն ճիշտ էին բնակիչները, ասելով, որ վարորդները այս հատվածում դժոխային արագություն են բացում, թեպետ ինչի բնակիչները, նկարահանման ընթացքում մի քանի մեքենայի վարորդ եւս մոռացել են ոդկը հանել գազի սեղմակից, ու դա այն պարագայում, որ փողոցը լցված էր ճանապարհային ոստիկաններով ու փրկարարներով։ Ինչևէ, բնակիչների այդ բանակցություններ վարած Երևանի ճանապարհային ոստիկանության պետի տեղակալը խոստացավ առաջիկայում հարցին լուծում տալ։ Մենք եւս հետամուտ կլինենք ձելու, թե արդյոք հարցը լուծվեց, թե ոչ, ցավակցում ենք մացացի հարազատներին։ Իհարկե, հասկանում եմ, որ այս կադրերը դիտելով կարող է դեժավյուի զգացում ունենաք, բայց դե այս է պատկերը, ու եթե Շահամիրյանների փողոցում տան մեջ մխրճվելու հետևանքով ընտանիքի անդամներն ու վարորդը երջանիկ պատահականության ողջ մնացին, ապա Արմավիրի Մերձավան գյուղում հրաշք տեղի չունեցավ։ Ինչպես տեսնում եք, Մերսեդեսը Մերձավան գյուղի գլխավոր ճանապարհին դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվել բնակելի տան շինության պատին և դարպասին։ Ժողովուրդը մի հատ սավան կտակ փագենք։
Այո, բացի ափսոսանքից, այլ բան չես էլ կարող զգալ, նույնիսկ այն պարագայում, որ Մերսեդեսի բարձիկները բացվել էին, վարորդի կյանքը փրկել չեն կարողացել։ Ուժգին բախման հետևանքով նա տեղում մահացել էր, իսկ քինության պատն ու դարպասը, ինչպես տեսնում եք, փլուզվել են։ Նկարահանում է, ու ներսը ստակնու վրա էր լինում, ամեն անգամ նայելով մեքենայի ներսը։ Փրկարարներին հաջողվել էր մեքենան շողուլի բերել, որպեսզի վարորդի դին հանվի, սակայն մինչ կժամաներ դի տեղափոխող բրիգադը վարորդին ծածկել էին սավանով։ Փորձեցի տեղեկանալ նրա ինքնության վերաբերյալ։ Պարզվեց, Երևանի Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի բնակիչ 22-ամյա Հրաչյա Մխիթարյանն էր։ Ուրիշ սավան չունես, միանգամից փագեն, էլի։ Աստված իմ, երիտասարդ տղա, որի կյանքը դեռ առջևում էր, ախր ինչի պետք է այս վիճակը լիներ, չէ՞ որ բնակավայրը մարդիկ են ապրում, ինչի է արագությունը գերազանցում, արդյոք դժվար է պատկերացնել, որ ոչ մի ժեշտ չի կարող ոչ մնալու երաշխիք լինել, չգիտեմ, ասում եմ ու մտածում, լավ, ինչ պիտի լինի, որ բազմիցս ցուսադրված այսպիսի տեսարանները մարդու վրա չազդեն, ինչ ա, սկսել են կյանքի համար չանանք ստանալ, եթե այդպես ա, շատ վատ ա, դա խոսում ա արժեքային համակարգի անկման մասին, որն արտահայտվում ա ապաթիայի միջոցով, թե հոգսերը այնքան շատ են, որ ֆիզիոլոգիական խնդիրներ են ծագում, հարցեր, որոնց միանշանակ պատասխան դեռ չկա։ Հիմա անդրադառնանք սպանության երկու դեպքին, որոնք ցնցեցին հասարակությունը։ Չնայած այս տեմպերով շարունակվելու դեպքում հասարակությունը ոչ էլ կցնցվի, այլ կսկսի սովորական մոտենալ, կատակ բան չէ։ Ամեն շաբաթ սպանության մեկ կամ երկու դեպք ու ցավոք զո են դառնում նաև երիտասարդները։ Տվյալ պարագայում Արարատ երկու ֆուտբոլային ակումբի դարպասապահը, ամեն ինչի մասին սակայն հերթականությամբ, և ուրեմն մայրաքաղաքի Միքայլյանի անվան վիրաբուժության հիվանդանոցից իրավապաները ազանգ են ստանում, թե իրենց մոտ ա տեղափոխվել հրազենային վնասվածքով երկու երիտասարդ, նրանցից մեկը մոտ 30 տարեկան ծանր գանգուղեղային հրազենային վնասվածք է ստացել ու վիճակը գնահատվում ա ծայրահեղ ծանր, մյուս երիտասարդը, ով 23-ից 25 տարեկան կլինի, ձախ Բասկի շրջանի հրազենային վնասվածք։ Իսկ սրանք արդեն ազանգից 1-2 ժամ անց արված կադրեր են։ Երևի հասկացաք, որ իրավապաները պարզել են կրակոցի վայրը։ Ժողովրդին հայտնի 14-ի կռուգի հարևանությամբ գտնվող ավտոտնակներն են։ Հենց այստեղ են կրակել երիտասարդների վրա։ Փնտրտուքից քիչ անց գտան նաև կրակոցների իրեղեն ապացույցը, ավելի շուտ ապացույցները՝ 4 պարկուճ, 1 գնդակ և առնանման հետքեր։ Քիչ անց տեղեկություն ստացվեց, որ մի երիտասարդ էլ հրազենային վնասվածներով տեղափոխվել է քանաքեր Զեյթուն բժշկական կենտրոն, փաստորեն իրոք ճակատամարտ է եղել։ Զուգահեռ ստացվեց երկրորդ լուրը, պարզվեց, որ Միքայլյանի հիվանդանոց քաղաքացիական մեքենայով հասված երիտասարդներից մեկը մահացավ, միայն հետո պիտի պարզվեր, որ Արարատ երկու ֆուտբոլային թիմի դարպասապահ 23-ամյա Մուշե Ղևոնդյանն էր, մյուս երկուսը 26-ամյա Ռոբերտ Մանուկյանն ու Անդրանիկ Գալստյանն էին, ոստիկաններն ու քննիչները հայտնաբերեցին նաև 14-014 համարանիշի BMW մեքենան, որով վիրավորները տեղափոխվել էին հիվանդանոց, մեքենայի վարորդի հետևի ապակին վնասված էր, և իրավապաները ունեին տեղեկություններ, որ կրակոցները հնչել են նշված մեքենայի մեջ, այստեղ կանգ են առնում ու այլևս չեն շարունակում, որպեսզի չվնասենք նախաքնությանը, լիահույս ենք, որ կարճ ժամանակ անց սպանությունը կբացահայտվի։ Չեր ասես չենք լսել, բայց որ երիտասարդ աղջիկը մի քանի անգամ դատապարտվի, առաջին անգամ էր, փաստորեն մեր մոտ էլ կան
ռեցիդիվիստ աղջիկներ, ու նրանցից մեկի հետ ծանոթանալու առիթ ընձեռվեց ապրիլի 13-ին, երբ հազանգ ստացա, թե ասի շուտ Էջմիածին, հերթական սպանությունն է տեղի ունեցել, հաստատ չէի կարող պատկերացնել, թե ինչի ականատես եմ լինելու, և որ սպանությունից հետո դեռ պետք է իրադարձություններ տեղի ունենան, թող կոպիտ չնչի, սակայն այս պատմության հիման վրա կարելի է կինո նկարել, ինչև է, ազանգից հետո հասա դեպքի վայր, սա պարզապես սպանություն չէր, այլ առանձնագի դաժանությամբ սպանություն էր, և ուրեմն, Էջմիածնի Մաշտոցի տաճշենքի բնակարաններից մեկում ազանգով ոստիկաներն ու քննիչները տղամարդու դի են հայտնաբերում, պարզվում է, նշված բնակարանի սեփականատեր 81-ամյա Գագիկ Բաղդասարյանն էր։ Մասիվի նման այսի, տոչին մասիվ է, այսի երվի քանդերը թակստոցը մանեք է, թակստոց։ Սպանվածը հայտնաբերվել էր նջասենակում, կպչուն ժապավենով բերանը, ոտքերն ու ձերքերը, աչքերը կապած և մարմնական բազմաթիվ վնասվածներով, փաստի արդիվ իրավապաները քրեական գործը հարուցում են սպանություն զուգորդված ավազակությամբ հատկանիշներով, հարց գծակի, թե ինչու, որովհետև բացի նրանից, որ տամ բոլոր սենյակները ամբողջովին տակնու վրա են արված, սպանվածին պատկանող ավտոտնակից արվանգել էին նրան պատկանող Lexus-ը, սա էլ բավարար չէր, թալանել էին նրան պատկանող Էջմիածնում հայտնի կոյնակի խանութը, պատկերացրեք չէ, ասել է թե տականքների սանձարձակությունը միայն կարելի է նախանձել, մի խոսքով, ինչպես հասկացաք, իրավապաններն արդեն ունեին հենման կետ, և դա սպանվածի Lexus-ն էր, այսինքն պետք էր շտապ այդ մեքենան հայտնաբերել, ու միջ կազմում են օպերատիվ հետախուզական խմբեր, մի քանի ժամից հաղորդում աստացվում, որ Երևան-Սևան-Իջևան ավտոճանապարհին տրանզիտ համարանիշներով մի Lexus Դիլիջանի 3-րդ ոլորանում դուրս է եկել ճանապարհի երթևեկելու գոտուց, բախվել երկաթե արգելապատնեշին և մոտ 30 մետր, մի քանի պտույտ շրջվելով, կողաշրջված վիճակում հայտնվել 4-րդ ոլորանի սկզբնամասում, բախվելով ծառին։ Ստիս տրանզիտ համար են դերևել են, իսկական համարները հանել են, որ ասպա գող սիրտը դող, այս իր իսկական համարն է, թե կաղ իրանք է թող են պախնեին, այդ այն տուն տնային պայմաներում բուժում ու վսյո։ Կարծնեք, թե ինչ նկատի ունեմ, ասեմ ժողովուրդյան, որ վթարի վայրից երկու հոգի, որոնց տվյալները նախաքնության շայրից ելնելով չէին հրապարակել, տեղափոխվել էին Դիլիջանի բժշկական կենտրոն, սակայն այդ ընթացքում ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի 4-րդ վաշտի 2-րդ դասակի հրամանատարը պարզում է, որ Lexus-ի վրա տեղադրված տրանզիտ համարանիշները կեղծ են, ու իրական համարանիշները 15DD999 էր։ Օպա, չէ որ նշված մեքենայի տիրոջը ժամեր առաջ առանձնագի դաժանությամբ սպանված հայտնաբերել էին վաղարշապատի ոստիկանները Էջմիածին քաղաքի իր բնակարանում, այսինքն եթե իրավապաները ճիշտ չկոնորոշվեն, Lexus-ի երկու վիրավորները կհեռանային ու սպանությունը տաք հետքերով չէր բացահայտվի, բայց պարզվում է, որ Lexus-ի մեջ են եղել Էջմիածին քաղաքի բնակիչ 29-ամյա Մարիետա Խաչատրյանը և նրա տատիկը, ում թորնիկը իբր տանում էր գյուղ հարազատ տուն, իրականում գնում էր հանդիպեր Արարատի մարզի Արարատ գյուղի բնակիչ 48-ամյա Ղազար Մնացականյանին, ում այդ պետք է Բագրատաշենի անցակետով լքեին երկիրը։ Այս սրա մասին է խոսքը, ով Մարիետա Խաչատրյանի հետ սպանելով 81-ամյա Բաղդասարյանին և թալանելով նրա խանութն ու տունը, փորձում էր լքել երկրի սահմանը, երևի մի պա մոռացել էր 40 օրվա ասացվածքի մասին, չնայած սրանցից այլ բան ակնկալել հնարավոր չէր, մեկը եթե 8 անգամ դատապարտված լինի, մյուսն էլ 4, ինչ ասես, ինչև է, մնում է ծափարել իրավապաներին, որոնք կարողացան մի քանի ժամում բացահայտել առանձնագիտ դաժանությամբ սպանությունը և հույս հայտնել, որ մնացած սպանությունները ևս կբացահայտեն։ Գագիկ Շամշյան, Սուրանկյուն։ Այսքանը, գործով զորանանք և հարող չոքով ու լուսավոր մտքով առաջ շարժվենք։ Կհանդիպենք ապրիլի 28-ին, ժամը 22-ին, Աստծո սերը բոլորիս հետ։